օրենքը խախտվեց, ծմա փոխեցին, ամբողջ Հայաստանի ղեկավարությունը եկավ, բացի բուն փոխողից, Ռոբերտ Քոչարյանից, Ռոբերտ Քոչարյանը ասում է տվյալ վայրը ոնց որ հանրակացարան լինի, մի հատ կառավատ 6 հոգի քնել են պոլին, ասֆալտի վրա, 7-8 ամիսը մեկ բաղնիկ էին տանում, ու գիտեք ինչ էին ասում, ասում էին, սա վերջի բաղնիկն է ու տանելու ենք գյուլ ենք, Դուք երկու ոտքերը կտրած կայլասկի վրա Սերժ Սարգսյանի միջով հեղափոխությունը ընդեղ պահում էին, մահանում էին այդ մարդիկ դատավորները ասում են Ստեփան ջան, այսքան դիմացել ես, մի քիչ էլ դիմացի ու ցույց են տալի վերևը, ինչ անենք ընդեղից դաբրո չկա զգալի մեր ժողովրդի 90%-ին կարելի է ասենց ասել շնորհակալություն եմ ուզում հայտնեմ, որ այս հեղափոխությունը եղավ Ողջույն այսօր անդրադարձի հյուրը ՑՄ ազատազրկման դատապարտված եւ օրերս դատարանի որոշմամբ պայմանական վաղակետ ազատ արձակված Ստեփան Գրիգորյանն է։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան։ Պարոն Գրիգորյան, ես կարդացի ձեր հարցազրույցը, երբ հայտնել էին, թե ինչ եք անելու ազատության մեջ, ասել եք, որ առաջի բանը գնալու է ձեր ծնողների գերեզմաններին այցելության, հետո ինչ արեցիք, քայլեցիք փողոցներում։ Հետո արդեն որդիս շտապեց, որ ինձ տուն տանի, թորնիկներին տեսնեմ, գնացի արդեն աղջիկս էր լերեկել, դե Ալավերդի քաղաքում են ապրում, արդեն մտատոն, թորնիկներ, երեխաներ, գրկախառնվել, երեխաներին գրկել, սիրել, գուրգուրել, ցնծություն էր։ Պատկերացնում եմ, փորձեցիք դուրս գալ, քայլել փողոցներում, 25 տարի չեք տեսել Երևանի փողոցներում չեք։ Իմ հին թաղամասում եմ շրջել, այդ դղյակները կարելի է ասենց ասել, հյուրանոցներ, բեզալեցակայաններ, ոնց որ մի հատ կարելի ասել արտասահմանում էի ես։ Դուք ուրիշ Երևան եք թողել, ուրիշ թաղամաս եւ գնացել եք։ Կարելի ասել այդ բանի բուսաբանական այգու դիմացի իմ դիմացը դեպի Ավանի կողմի տարածք ընդեղ զիբիլանոց էր, անտառ էր ու զիբիլանոց էլի, զիբիլ մեքենաներով, կույտերով լցրած զիբիլ, հիմա դեղ բոլորը սաղ դղյակներ, բարձրակ շենքեր, ասել մի հատ ամայի տարածքում մի հատ թաղամասեր են, նույնը Երազ Գործանի մոտ գնացի։ Այդտեղ եք աշխատել նա։ Չէ, ես չեմ աշխատել, ուղղակի հետաքրքիր էր, որ հա բան են անում, ռեկլամ են անում հեռուստացույցով, ասել եմ, գնամ այդ թաղամասը նայեմ, էլի։ Իսկ ձեզ դուր են գալիս Երևանի փոփոխությունները։ Ուրեմն փոփոխությունները շատ են դուր գալիս։ Ինձ համար մի բան է ես ջղայնանում եմ, իմ ասեմ ինչի համար եմ ջղայնանում։ Ես ամեն տարի հետևում էի, որ արտասահման Ամերիկայից, Ֆրանսիայից մեր Հայաստանը ասենք թե դրամահավաք էր հավաքում, ու ես հիշում եմ, ասենք թե մի պահ հիշում եմ $20, $10, $30, ով ինչքան ասես ինչ-որ գումարներ էր նվիրաբերում, ես ասում եմ, Աստված ջան, ասում եմ, իմ արտասահմանցին գայես մեր Հայաստանի այս դղյակները տենեք, ասի արտասահմանում սենց չկա, այս կարգի դղյակները, սենց միլիարդների են, որ ասում անտանով որ գումարես, միլիարդների գումարներած, այս ոնց է լինում, այս դղյակներ ստեղ կան ու հողա Հայաստանը ինչ-որ գումարներ են խնդրում, ինչ-որ ճանապարհ սարքեն, դպրոց սարքեն։ Սա մասնավոր սեփականություն։ Մասնավոր այդքան մասնավոր չի կարա մասնավոր, այդքան մենք բիզնեսմեն չունենք։ Մենք այդքան Հայաստանում եթե այդքան բիզնեսմեններ ունենայինք, այդքան հարկեր մուծեին, եթե հարկերն ու տուրքերը մուծեին, մենք դրախտավայրում պետք է ապրեինք առնվազն։ Պարոն Գրիգորյան, ինչ զգացողություն ունեցաք, երբ առավոտյան, հաջորդ առավոտյան տանը արթնացաք, ոչ թե բանտախցում։ Ուրեմն
հանգիստ, ոնց որ գիտեք ինչ տպավորություն, ոնց որ ես անտառում քնած լինեի, ի տարբերություն թռչունների ձայնը չկար, այդ կարգի հանգիստ, որ ասում եմ, այդ դռնապայանի այդ դուրը բացել դու այնտեղ անընդհատ սպասողական միշտ եմ որ ասում եմ միշտ սպասում ես, ինչ-որ մի բանի սպասում ես, հեսա ժամը 10-ին հեսա գալիս են ստուգման, դրանից հետո սպասում ես դռները բացելու, դրանից հետո սպասում ես հեսա մի ոնց որ մի կա ժամանակահատվածում մի քանի ժամ հետո հեսա դռները պետք է փակեն, ասես դու ամբողջ օրը դու սպասողական վիճակի մեջ ես։ Հասկանալի։ Ուշք ու միտքդ էլ ասենք ես դիմումը գնա ուղարկեցի ես դիմի պատասխան, անթա դու մտքերի մեջ մտքերով ոնց որ խոսում ես այս բանը, սենց էսի ուղարկեմ այդ դատախազությունը, այդ դատարանը, այդ падգամավորը ու անընդհատ դու որ ասում եմ մտածող մարդ անընդհատ մտածում է։ Կան ձեր ընկերները մնացել են։ Կան, ես հանդիպեցի ցավը մասում տեսա, ուղղակի ծերացել էին։ Ես նայում էի, ասում եմ, այս ձեր ցավը տանում ես ոնց որ դուք իմ հոպարը լինեք, ես ի՞նչ է ձեր վիճակը։ Այս ոնց որ ծերացած։ Դուք ավելի լավ եք։ Ես ոչ թե լավ եմ, հիմա ես ասեմ, ուրեմն բանից էին եկել, ազատության ձայնից Սուսին էր եկել, թե Սուսանը միգուցե անունը Սուսանան ապրես։ Մինչև դուրս գնալ էր իրանց ճանապարհել է, ինձ ասում էր գախնիկ ասա Ստեփան դու ոնց ես պահպանվել։ Ու նաև դատարանում ՀՄԿ-ի լրագրողին էր նույն հարցը տալիս, պրոբացիայի ծառայության կին կար, ինքն էր նույն հարցը տալիս, չէ՞ մեզ էլ ասել գախնիկը ոնց ես դու։ Դե լավ, ասեք ցուցուցու, բայց ես ունեմ մի հիպոթեզ, ինձ թվում է այն է, որ դուք այդ ամբողջ ժամանակ ձգված եք եղել եւ դիմադրել եք եւ հավաքել եք ձեր օրգանիզմի ներքին ուժերը։ Դիմադրու ես իրոք պայքարել եմ, որ հետ գնանք, իրոք բան լարված պայքար է եղել։ Անգամ 2000, չեմ ասում դատավճիռ, դրանից հետո 2003 թվական, որ սրտատրով սպասում ենք, հեսա մենք մեզ մտի ներումով ազատ էին, օրենքը խախտվեց, ծմա փոխեցին, ամբողջ Հայաստանի ղեկավարությունը եկավ, բացի բուն փոխողից, Ռոբերտ Քոչարյանից, Աղվան Հովսեփյան, Տիգրան, Թորոսյան, պատվիրակություն, Ռաֆիկ Պետրոսյանը, պատվիրակությունը դեպուտատներով, Լարիսա Ալավերդյան, Եվրախորհրդի գրասենյակի Նատալիա Վուտովան, մի խոսքով։ Միշտ եղել եմ, որ ասում եմ, պայ դրանից հետո հացադուլներ, պայքար, Եվրոպան ընդդից ասեց, որ սխալ եք արել, փոխել եք այս բոլորի միանշանակ Ցմայի, այսպես իրավական մասին դեռ կանտրադառնանք, պարոն Գրիգորյան, ես ուզում եմ հիմա ձեր զգացողությունների մասին ավելի շատ խոսենք։ Դեռ բանտում դուք գրել եք. Մարդ արարածի համար դժվար է հասկանալ ու պատկերացնել այն մարդու հոգեկան վիճակը, ով 24 ժամ փակված է եղել մի խցում, որտեղ գոյատևել է անմարդկային հոգեկան տանջանքներով ու տառապանքներով։ Այնուամենայնիվ այս 25 երկարուձիգ տարիների ընթացքում որ պահերն են ամենածանրը ձեր համար սկզբում։ Ուրեմն սկզբում, այսինքն այն բանով որ սկզբում ես ընդ իմ նյութերի մեջ կա հայկական գուլակ վերնագրով երկու նյութ եմ գրել, ուրեմն նկարագրում եմ այն մահապատժի տարիներին, թե մենք ոնց են գոյատևել, բառից բուն իմաստով։ Իմիջիալոց եւ որ տեղ է եկել է, ես ասեմ, ուրեմն երեք կարդացի, որ բանը Ռոբերտ Քոչարյանը ասում է տվյալ վայրը ոնց որ հանրակացարանը լինի։ Ուրեմն մենք ապրել ենք, Աստված ջան, ես իմ դուշմանին չեմ ցանկանում։ Այն որ ասում է ոնց որ բաց առաստաղի տակ ջուրը անձև էր գալիս, մեզ հատկացված ամանները դնում էին գետինը, որ այդ ջուրը լցվեր մեջը տանեինք թափեինք։ Մի հատ կառավատ 6 հոգի քնել են պոլին, ասֆալտի վրա, դոշակս էս դրած, մենք զբոսանք չենք իմացել ինչ է։ Ճաշ, դա չի կարելի ճաշ ասել։ Ուրեմն կավի գույն, ցեխի գույն։ Գնում կարգնում ենք հերթով զուգարանի կողքը, հերթով սպասում ենք, որ դադա թափում էինք։
ուրեմն ծորենը չենք ուտում, ворթեր մեջը սաղ, իսկ այդ բոշ տեսակը երևի մեր մամաները, երևի դուք որպես կին, այն որ կաղամը դնում ես մի հատ գարզիրովի մեջ, մի քանի օր մոռանում ես, սենց պետք է կտրտես մաքրես, տենց կեղտոտ ձևի, ուրեմն կանգնում էինք, թափում էինք, մեր ում բախտից 3 կթալ, 4 կթալ, սենց ջուրը կմնար, այդ անյուղ առանց, ասեմ, հողի գույնի, ում բախտը բերի, ասեք, թե մի փոքրիկ մատի եղուգից մի քիչ մեծ կարտոշ կա։ Միշտ մենք մնացել ենք, մենք որ մեզի տեսնեիր, կսարսափեիր, կասեիր, դեղնած, մնացել էր մեր կաշին ու ոսկորը, քանի օքի մահացան, ինչ բժշկություն, ինչ բան, դա մոռացել, զբոսանքը տարապես չկար։ 7-8 ամիսը մեկ այդ նյութում գրել եմ, բաղնիկ էին տանում, ու գիտեք ոնց էին բաղնիկ տանում, երևի դուք այդ նեմեցական այս ֆիլմերը տեսած կնեք, որ կալանավորներին սենց պատ էին կառուցում ու ուղեկցում էին։ Ի տարբերություն ստե որ մեզ ուղեկցում էին, ամբողջ ազնագազմը գալիս էր բանտի, շաբաթ օրով որ շարժ չլներ, ի տարբերություն մենակ բան էր բացակայում, շունը, մեկ էլ ավտոմատը։ Դրանց ավտոմատի տեղը դուբինկաներ էր, շարքով կանգնած են 2 շարք, մենք ձեռնաշղթաներով մեզի տանում էին բաղնիկ։ 7 ամիսը մեկ։ 7 ամիսը մեկ ու գիտեք ինչ էին ասում։ Ասում էին, սա վերջի բաղնիկն է ու տանելու ենք գյուլենք։ Իսկ ընդ աշխատակից կար, ասում էր, լկտիաբար ասում էր, ամեն մեկի համար մի հատ Speed Info-ի ինքը ժուրնալներ էր վաճառում։ Ասում էր Speed Info-ի փող տամ, ես ի կատար կացեմ։ Այսպես մենք իմիջիալոս Մանու Գասպարյանն Զեյթոնի падգամավոր կար։ Մահացավ։ Հա, մահացավ, գիտեմ։ Ինքն էլ ասում էր ազգային ժողովը էլի այդ խոսակցությունը որ մեղք են էլի այդ մարտիկ էլի դատապարտյալները տանենք հիմա ի կատարացենք սրանց ծման երբ կլինի արդեն այս ժամանակվանից արդեն ծմա վճռով նոր պետությունը կպահի։ Միշտ այդպես էր այդ 25 տարիներին, թե վերջի շրջանում կամ դրանից առաջ միգուցե փորձել էին մինչև մահապատժի վերացումը համարյա այդ կարգավիճակն է եղել։ Մարկա դրան զենը լսում էր, դող են գնում ջանը, մահացել է։ Դող։ Դրան այդ կողպեկի ճղճղը որ լսում էր, հələ Միջանսկի դրան մասին է խոսքը։ Այս ամիսներով էս մեր դռները չէր բաց։ Սարդոստայներս էս բուն էին դնում։ Այն փոքրիկ ծակից էին նայում, տեղում ենք ու գնում էին։ Ոչ մի մաքուր բացարձակ զբոսանք չկար։ Այդ պատուանի ծակոտիները սետ կանել էր մի քանի սենց շարք։ Փոշոտված եմ որ ասում օդ չկար, պատի գույները դնենք, ասեք այդ Պիշերայում եք ապրել։ Իսկ այդ մեկ մահճակալի վրա որ քնում էիք 6 հոգով դա այդ գեր բնա ուրեմն ասեմ ես ձեզ առաջ ուրեմն դրանից 2 տարի առաջ էդի ոչ առաջ են էդի նախատեսած է եղել 6 ամիսը դե բերեն պահեն ու տանում էին Մոսկվայից պատասխանը գալիս էր վերջիկ ու դիմելու բանը ներեին թե չներեին ու տանում են ի կատար էին ածում։ Այսինքն անկախության տարիներին եւս ուրեմն վերջի դեպքը եղել է որ տարել են 91 թվականին է եղել, դա էլ ի կատարեն ածի Չարենցավանի բանկի գործով տղային։ Վերջի ի կատարածումը դա է եղել։ Ու դրանից հետո արդեն պահել են, սպասում էին թե այն ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանն էր վերջի հրամանը, ինչա պետություն, ինչա վերջնական որոշում։ Դու տես անորոշ մնացել էիր։ Տեսեք կորոնավիրուսի պայմաններում, երբ մարդիկ ընդամենը 2 ամիս տանը նստած մնացին, բնականաբար ոչ բանտային պայմաններում, ուղղակի շատերի մոտ դեպրեսիվ վիճակ է ստեղծվել, դուք եւ բազմաթիվ մարդիկ 20 եւ ավելի տարիներ փակված են քրեակատարողական հիմնարկում, դուք ունեք բացատրություն, թե ինչպես եք կարողանում դիմանալ։ Ուրեմն ես կարելի ասել շատ ուժեղ մարդ եմ, շատ ուժեղ ու ես իմ օրը կարողանում եմ անցկացնել։ Եթե ես նման ձև մտածեմ, վաղուց ես արդեն խելագարվել եի կամ ինքնասպան է եղել։ Իմ օրվա ասենք թե զբաղմունքը գիրք կարդալ տան, կենսա ոնց դե ոչ բարով հիմա տունա բնակում ես վերջը։
հերոստացույց քու կենցաղով քու իշուշ Ինչ գրքեր եք կարդացել բան։ ուրեմն իմ հիշողությունը մի քիչ վատացել է ռապու բոլոր հատորները բազմաթիվ էլ գրադարանում գիրք չի մնացել որ ես չկարդամ Ուղղակի իմ հիշողությունն է միշուր ես փորձել եմ ես Կար նորմալ գրադարան թե չէր բավական։ Չէ, էլի չէր բավականացնում, ներքևի խցիկներից էինք խնդրում, դե որ գիրք էին բանանում, գիրք թողում են իսկ ավելորդ բաներ, չէ։ Եթե մի հատ հանգարց այդ ժամանակ այդ մահապաժի տարին մի հատ հանգարց, մի հատի կոնֆետի հատիկ հանգարց, մի ամիտ մտնեին տեսնեին, այդ տվյալ սմենի աշխատակցի հաստատ եմ որ ասում կհեռացնեն աշխատանքից։ Մի հատի կոնֆետ Իսկ մյուսները եւս այդպես էին թե դուք ինչ որ առանց Չէ, կարելի ասել ուրիշները Հա, չէ, հա, ու Կարմիր խաչը ճիշտ ասած այդ տարիներին երեմի 100 հատ գիրք Կարմիր խաչը բերեց նվիրեց։ Տարին մեկ տեսակցություն եք իշնում, տարին մի անգամ, ուրեմն 15 հոգի քեզ քո հետ իշնում էին աշխատակիցներով, ձեռնաշղթաներով, իշնում էր ընդ ապակի էր, ապակու հակառակողմը քո հարազատներն էին, իրանց կողքն էր մոտարապես մի այդքան էլ աշխատակից իրանց կողմն էր։ Արդեն դու ինչ խոսաս, ինչի մասին խոս։ Բարև ձեզ, դուք լավ եք, հա, ես էլ եմ լավ, ամեն ինչ նորմալ է, դե լավ ասում ես գնամ։ Ինչ շուրջ ձեր բոլորը մարդիկ կանգնած, ինչի մասին կարաս խոսաս։ Պարոն Գրիգորյան, դուք գրել եք նորից ձեզնից եմ մեջբերեմ անում։ Լսում եմ ես։ Կյանքս անցավ այս խցում խելագարության հասնող դժոխային լռության մեջ ուզում եմ բարձրաձայն գոռալ ոռնալ գազանի նման, սակայն դա արգելված էր մեռնել։ Լռության միակ աղմուկը բանտապետի քայլերն էին, որոնք ինձ իրական աշխարհ էին վերադարձնում։ Դուք ենթադրում եմ ունեցել եք նաև ինքնասպանության մտքեր, ունեցել եք։ Ուրեմն ոչ թե չէ, ես չեմ ասի ինքնասպանության, ուղղակի գիտեք ինչ է, ոնց որ դռները թակում ես, ոնց որ արձագանք չկա, դու մի հատ նյութ ես գրում, կորսում ես համապատասխան պաշտոնյաները, համապատասխան ինչ որ նայում են ամեն ինչ որ մարմին հետևում են, մի հատ ասենք ես ինչա գրի, ինչի մասին է, մի հատ գնանք ես մարդուն հանդիպեինք Վերջ արդեն այդ աշխարհը կարդում այդ նյութը։ Ու իսկ առավել եւս առաջ, որ ասում է լավագույն զենքը գիտեք որն էր, արհամարանքը։ Որ ասում ոնց որ արդեն գալիս է մի պասնուսը ոնց որ դու նենց սենյակում ես որ դուր չունի։ Դուր պատկերացնում եք, սենյակ, որը դուր չունի։ Լինում որ մտածում ես ասում ես Անես տպավորությունը ոնց որ դու խորը փոսի մեջ ես մի թո հազար ներողություն մի 20 հատ հոգեկան հիվանդի հետ ու դու պետք է փորձես այդեղ ներսում չխելագարվես ու կարողանաս այդ փոսից դու դուրս գաս որովհետև դիմում ես ասում եմ բեր նոր մի քիչ առաջ ինչպես ասացի տվյալ պաշտոնյա ասում ինչ անել ամ ես ինչ անի մարդը որ ասեք այս մարդը ուղղվել է, այս մարդը հասարակության համար հիմա այս մի քանի օրվա մեջ բազմաթիվ մարդկանց հետ հանդիպեցի, ինձ գիտեք ինչ են ասում, ասում քեզ խին պահում ընդ է, ինչ համար ենք, կորմալ մարդուն պահում ընդ է։ Իսկ ունեիք ինչ-որ հույս այնուամենայնիվ, որ ձեր այդ անհատակ անդունդից ազնվությամբ չէ, այդ անդուր սենյակից դուրս կգա։ Ազնվությամբ չէ, որտեղ դուք չգիտես, հիմա ես ես կարգի մարդ եմ ասեմ, թե որ պայքարող եմ, մտածող, ասում եմ Աստված ջան, ասում եմ կարող մի ամիտ եմ որ ասում եմ ինֆակտ խփի ես իմ ներվերից, ես ապրումներից ես ու գան ասեն շատ լավ մարդ էր, բայց ափսոս թե տարեք։ Իսկ բանտից Ես ուզում եմ ասեմ, մեկ էլ բերեմ, ասենք թե ղեկավարության, իշխանության էլի մի քանի բաներ կարելի է օրինակ համար փոփոխություն, ոչ թե փոփոխություն, իրավասություն, բանդի պետին լիարժեք
որովհետև բանդի պետը աշխատակիցներ ամբողջ օրը քո հետ են, ամբողջ օրը կարելի ասել։ Ինչ եք առաջարկում։ Առաջարկում եմ, որ օրինակի համար ես կառաջարկեի դատախազության այդ իրավասությունը վերցնեին, լիարժեք թողեին հիմնարկը, կալանավարերի վարչությունը, պրոբացիա ծառայությունը ներկայացնում են, ամեն ուրեմն նախարարություն ունի իր տեսչության մարմինը, հսկող վերահսկող մարմինը։ Տվյալ հիմնարկի պետը ներկայացնում է իր կալանավորին դատարան, ինքն է պատասխանատու է տվյալ դատապարտյալի համար, ինքն է ներկայացնում որպես ուղղված դատապարտյալ։ Դատավորը գտնում է, նայում է այս մարդու արժանինքները, ազատում է, գտնում է արժանինքներ չունի, չի ազատում, արդեն դատապարտյալը դիմում է վերադասի, որ ասենք թե գիտեք ինչ։ Եթե դրան դեռ կանդրադառնանք, ես հարցեր ունեմ պատրաստված բազում, տեսեք, կյանքը անցնում էր, դուք բանտի խցում էիք, նաև ձեր հետ շատ այլ մարդիկ, դուք հասկանում էիք, որ երկիրը փոխվում է, իշխանություններ են հեռանում ու գնում, գալիս են հները գնում են, նորերը վերադառնում են, ի վերջո ինչ-որ փոփոխություններ գլոբալ աշխարհում, դուք կարողանում եք այս գլոբալ աշխարհի մասնիկը լինել այդ բանտի։ Ուրեմն ես ակտիվ կարելի է ասենց ասել, հետևում էի այս ամեն ինչին։ Ես էլ այն հասարակ մահկանացումների պես անչափ ուրախ եմ ու հույս առաջացրեց, հույս ծագեց, որովհետև դա բոլորը գիտեն, ուրեմն Բաղրամյան 26-ից, դե որ մեր արդեն ծննդատապարծալների ոնց որ 15 տարիներից արդեն բարձրացել է վերև 20 տարվա շեմի վաղաժամկետ ազատման Սերժ Սարգսյանն էր։ Վետո էր դրված, որ ոչ մեկ պետք է չազատվի։ Դատավորների ես արդեն 15 թվականին ես Խոսքը ծմահների մասին։ Այո, չէ, ծմահների մասին է։ Ոչ մեկ պետք է չազատվի։ Դատավորները ինձ ճանաչող, կարելի ասել, ասում են Ստեփան ջան, այսքան դիմացել ես, մի քիչ էլ դիմացի, ու ցույց են տալի վերևը, ինչ անենք, ընդեղից դաբրո չկա, իսկ ես հեղափոխությունից հետո երկու ուրեմն դատապարտյալ առողջական խնդիրներով ազատվեց, 3 ցմահ դատապարտյալ վաղաժամկետ ազատվեց։ Նախկինում 3-ը մահանալուց մի քանի օր առաջ ազատվեց Սողոմոնը։ Ուրեմն ես ասում եմ, եղել եմ ՑԲ կոչված, որ մենք ասում ենք կալանավարերի հիվանդանոց, ես այնպես մարդկանց եմ տեսել, ես իրոք սարսափել եմ, 2 ոտքերը կտրած կայլասկի վրա Սերժ Սարգսյանի միջով հեղափոխությունը։ Այնտեղ պահում էին, մահանում էին այդ մարդիկ։ Այս մարդը Ինչն էր խնդիրը, այսինքն ինչ ուզում էին մոռանալ ծմահների մասին, որ այդ մարդը գոյություն չունեն։ գոյություն։ Պարզապես գոյություն չունեն։ Չկա Հայաստանում, ոնց որ ծմահ դատապարտյալ Հայաստանում չկա։ Այդ 113-ը նախկին։ Այդքան հələ մենք էլ էս ակտիվ ասում էին, Նիկոլ Փաշինյանն էլ դեռ լրագրող էր։ Այդ 2003 թվի որ ասում եմ, այդ որ փոխեցին մահապատիժը ՑՄԱ-ի, առաջին 7-ս ինքն է տպել։ Մեղրա Զորաբյան, Արմինե Օհանյան, այդ տարիներից սկսած ես ակտիվ պայքարել եմ։ Նիկոլ Փաշինյանի նյութից Տիգրան Թորոսյանը վերկացավ եկավ։ Ու գիտեք զարմանց ինչ, ասում եմ պարոն Թորոսյանը, ասես նստեցենք ելի երկուսով։ Օրես գիրք հանեցի, թազա 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված, օգոստոսի 1-ին արդեն ոժիմը մտավ, կարդում եմ գործողության մեջ օրենքին մասին։ Կարդացում ինչ ասում, սա ինչ է նշանակում, որ նախի 42 ՑՄԱ դատապարտյալներ մահապատժի դատապարտյալներ սույն օրես գրքի դրույթներից ձեզ վրա չեն անդրադառնում։ Փակում եմ գիրքը, ասում, այսինքն այս գիրքը մեզ չի վերաբերում, ճիշտ, ասում հա, ասեմ հիմա նախագահան ուզում է ներում շնորհի օրենքով ընդունել, որ այս գիրքը որևէ դրույթ մեզ մտի չկպնի, չի կարա։ Ինչ պետք է անի, ասում եմ, հին օրես գրքի 23 հոդվածից 15 տարի կամ մահապատիժը ներումով շնել դեպքում 15 կամ 20 տարի պատժաչափ։
ասեցի ու գիտեք ինչ ասեց, գնամ տեսնեմ թե այսով այս հրամանագիրը հրամցրել, սխալ ձևակերպել ու հրամցրել իբրև նախագահին, գնաց Աղբան Հոսեփյանը գիտեք ինչ էր ասում Օղրմածիկ վարչության պետի հետ, Սամվել Հովանեսյանի հետ, նստած ենք էլի երեքով, արդեն իրանք իր կարգի զրույցը հետում ասում է Սամվել ջան, ասում է Աղբան Հոսեփյանը ասում է հետաքրքիր է գործը ընթացք տան, որ գնա Եվրոպա, ինչ կանեն, ես էլ ասում եմ, պետք է փոխեն 15 տարի, ինչ պետք է անեն, մահապատիժը դե հետ էր։ Այսինքն դուք նկատի ունեք, երբ որ մեխանիկորեն նախկինում մահապատժի դատապարտվածների դատավճիռները 2003 թվականին նախագահ Ռոբերտ Քոչարյանի հրամանագրով փոխվեցին համատարած ցմահների։ Ապրե, ես հիմա պատրաստում եմ, դատական գործ եմ սկսելու այդ բանով կապակցությամբ։ Մեն փաթեթ էի մոտից, ես արդեն փաստաբաններ եմ ուզում բանանեմ, դիմել։ Լավ, իսկ ինչպես եք լուծումը տեսնում։ Ցմահների մոտ եւս 100 դեռ կան, չէ՞, կամ մի քիչ պակաս։ Պետք է առանձին դնեն, նայեն, վերանայեն։ Ձեր գործում ես հիշում եմ ձեր անձնական գործում ջնջված էին տվյալներ։ Ուրեմն շատ դուք այդպես էլ շարունակել եք եւ շարունակում եք չընդունել, չէ՞, ձեր մեղքը։ Ուրեմն ես ասում եմ, ես մարդ չեմ սպանել։ Հիմա ինչ է ստացվում։ Գործով ասում եմ, գրված է ես չեմ ասում, ընդ գրված է սպանել եմ, ես ասում եմ, չէ, դες բան չկա։ Աստոր ինչ է ստա։ Մեր ու մանուկ սպանողին, ազգի դավաճանին նույն պատժաչափ են սահմանում։ Հիմա անմեղ մարդ կան դե նստած։ Արտուր Մկրտչյանի երևի լսել եք 5 սալդատի պատմությունը։ Խեր գործը չեն բացում, որովհետև հարատ պաշտոնյա է դատապարտվելու։ Իմ տվյալները մենք միասին մի քանի տարի մնացել ենք։ 10,000 այդ 90-ականներին 10,000 վենգերական ավտոմատներ է եկի, այդ տվյալ պոստում առևտուրն է գնա։ Դե հիմա չեչեների վրա են ծախել, վրացիների վրա են ծախել, ու վրա են ծախել։ Հենց այդտեղ այդ խանգարել են այդ սալդատները։ Տվյալ պոստի։ Բայց հիմա էլ մոտ չեն գալիս։ Չեն գալի, չեն բացում, այդ գործը չեն բացում։ Խոսքը Արթուրի մասին չէ։ Նաև կային մարդիկ, որոնք մեկ մարդու ցուցմունքով էին դատապարտված, անչափահաս եղած ժամանակ էին դատապարտված ցմահների մասին։ Ուրեմն բացի էդի դարել այս ուրեմն այս համակարգ այդ մեխանիզմը, ուրեմն գիտեք ինչքան մարդ կա հիմա նստած ասում է, այսինքն թե դատապարտված է, որ ասում եմ մի հատ խոսք կա, ատկաս, որ ինքը չի արել, բայց դատապարտել են։ Դատապարտել են, այդ մի օկու ցուցմունքը չի աշխատում մեր մոտ, հասկանում եք դուք։ Հիմք չի, ցանկացած մարդ կարա քո վրա շարանի ու քեզ դատապարտեն։ Բայց հիմա էլ մեկ հոգու նման ծանր։ Դու ավելի խայտարակ բաներ կա հիմա մի քանի օր առաջ, որ ես ազատում էի, հիմա մտածեմ դուք խնդրում ես։ Ուրեմն գիտեք ինչի համար է դատապարտվել։ Ես ապշել էի 8 երեխա ունեցող հայրը 8 հատ, որից 2-ը ինվալիդ, մեկի էպիլեպսիկ, 2 տարի 9 ամիս դատապարտել էին, դա արդեն Սերժ Սարգսյանի ժամանակ։ Մի հատ հարևանի հայատից, բակից, ես մարդել վագոնում էր։ Վաննա այդ տազիկ կարելի է ասենց ասել։ Տազիկ էր վերցրել, տաշտ։ Հարևանը գնացել բողոքել էր, դրա համար դատապարտել են 2 տարի 9 ամիս։ Լացում էր, ազատեցին, մի տարի քանի ամիս էր մնացել, ազատեցին, լացում էր այդ մարդը։ Մի տազիկի համար 5,000 դրամ, դրա համար տանեի, 20,000 դրամ դու գանեն ես 8 հատ երեխա դուք պատկերացնում եք այդ ինչա։ Որս Պարոն Գրիգորյան, իսկ դուք փորձելու եք ձեզ արդարացնել, դուք չեք ընդունել ձեր մեղքը, հիմա չեք ընդունում։ Ուրեմն գիտեք ոնց հիմա արդեն դրա հետևից ընկնելը շատ արդեն էդի բան կլինի, մի դատավորն արդեն վաղուց 10-15 տարի մահացել է, հիմա դրան իմաստ ունի, իմ ժամանակը ես հիմա իմ րոպեն ժամանակ ափսոս է։ Ես հիմա մտածում եմ գումար գտնել, այսինքն դե առանց տոկոս էլի, դե ես հիմա բան չունեմ, սեփական բաներ չունեմ, որ ես տանեմ ենթադրենք օրինակի համար, ներդնեմ ինչ-որ մի հատ բանկ դրա դիմացից ու փորձեմ զբաղվել բիզնեսով, տենց պլաններ ունեմ, նախագիծը կա, հետաքրքիր շատ լավ բան է, այդ ընթացքում դաժե
մտածում էի, որ այդ Գոնե գործը ոլորտը կասեք ինձ։ Հա, իհարկե, գյուղատնտեսության, այսինքն ուր ուզում գիտեք ինչ անեմ, իմ նախատեսածտեղ մի հատ հրաշալի վայր է, 3 հատ գոմ կառուցվի, մեկը կովերի, մեկը ոչխարների, մեկը հնդուշկաների։ Ու դա այդ ամեն ինչ մտածել եմ, ասենք թե այդ բաներով այդ կառուցվի, դրա եկամուտով էլի այդ տվյալ վայրում մանկապարտեզ չկա, մանկապարտեզ կառուցվի, ճանապարհը վատ վիճակում է։ Դե ճանապարհը մի խոսքով բազմաթիվ լուսավորություն այդ գյուղը քաշվի, մի խոսքով լավ, շատ լավ։ Նորից վերադառնանք բանտին, դուք խոսում եք ապագայի ծրագրերին, ուղղակի արդեն որպես հիշողություն։ Իսկ ոնց էր, մենք ֆիլմերից տեսել ենք քրեական բարքերի, քրեական ենթամշակույթի մասին ինչպես այնտեղ ինչպես է կարողանում եւ ինչպես են մարդիկ կարողանում գոյատևել, պայքարել, ողջ մնալ։ Ուրեմն մի քիչ կարելի ասել չափազանց ես ժողովրդին խնդրում եմ եւս մեկ անգամ եմ խնդրում ժողովուրդ ջան դուք ընդամենը տեսել եք հերոստացույցով արտասահմանյան ֆիլմերը որ իրար հետևից ոնց որ նախորդ հարցազրույցի ժամանակ ասեցի նույնը կրկնում եմ որ դանակներով իշոր մեկը մեկինի հետևից են գած ուզում խփի շատ ներողությունը հազար անգամ ներողություն բռնաբարետեց բաներ Հայաստանում գոյություն չունեն ու այդ կալանավոր տեսա որ ասում են կալանավոր բանտից ազատվել է կարծում են ինչ-որ բան կալանավոր է բանտից ազատվել է ինչ-որ մի հատ սարսափելի մարդ է այսինքն այդ փողեր թղթախաղ ուրեմն ես ձեզ ասեմ ուրեմն մի րոպե ներողություն եմ խնդրում ասեմ ուրեմն Հայաստանի բնակչությունը 70% ասում 70 դա կարելի ասել 80-90%-ը որ այսօր կազինոներում գնում են կազինոները ըստ ցանկության խաղում են տներն են կրվում ճիշտ է տներ մեքենաներ եւ այլ դրանից հետո տոտոյանոցներ այսօր բազմաթիվ տոտոյանոցներ կա ֆուտբոլ եւ այլ բազմաթիվ փաստորեն ստացվում է ժողովրդի 90%-ը խաղում է չէ վիճակախաղերով դա կարելի է բայց ասենք թե երկու հոգի կարող ասենք թե օրինակ ենթադրենք մի հատ հետաքրքրության համար կամ ինչ-որ բանի համար մի հատ արի իրար այդ ուժ չափել կամ ընդ դոմինո են խաղում հազար հատ խաղ կա որ դե վայնդե կարի վայնդե բանա խաղամոլությամբ է զբաղվում գումար են խաղում ընդ բանա ընդ չի կարելի ստե կարելի է դա ինչպես ձեզ ճանապարհեցին ձեր ընկերները ես ենթադրում եմ արդեն բանտի մարդիկ ոչ թե միայն ընկերները հարազատացել են ոչ թե միայն ընկերները ախր դուք պետք է ներկա գտնվեք ողջ անձնակազմը հիմնարկի ողջ անձնակազմը ինչ ցնծություն էր նաև ՔԿ աշխատակից ՔԿ-ի վասում ՔԿ-ի մասին է ողջ անձնակազմը ադմինիստրացիան բայց նաև ասում եք որ կար վատ մարդ որ ասում էր ինձ ֆինանսավորեն ձեր դատավեճերը այսինքն մարդիկ տարբեր են ուրեմն գիտեք ինչ կա այս ժամանակները այդ տվյալ ժամանակները որ ասում եմ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակները Քոչարյանի ժամանակները Սերժի ժամանակները Սերժ Սարգսյանի ժամանակները այդ ժամանակների ես բաներ եմ պատմում ձեզ այդ ժամանակաշրջանի բայց դա մարդկային բնույթ է ինչ կապ ունի թե ով է ղեկավարը դե հիմա փաստորեն ուրեմն մեկ էլ մի հատ շահարկում էին անում աշխատակիցներին բանը սովորացրել էին բանը որ ասեք թե խոսում էինք բան ենք անում հացադուր բան գալիս է բանը գիտեք ինչպես լավության բանը գիտեք տղեկ ջան սա էս հոկտեմբերի 27-ն է բան էլի բան անում ասում արա ինչ հոկտեմբերի 27 դե իբրև խոչընդոտ էլի ինչ ասում հոկտեմբերի 27 այսինքն ծմանային ազատ ապրես գործերի այդ մապատիժը փոխել է ծմայի սրոկի չի ինչի համար ասեմ լսեք ասեմ հարգելիներս Ռոբերտ Քոչարյանը 42 հոգու է ներում շները որը պետք է փոխել 15-20 ինչ կապ ունի Նայիրին Ուրանյանից գործը տարիներով մեզի մեր ականջներին դա էին իսկ Նայիրի հետ հանդիպում եք չէ Նայիրին Կակեբի պատմալում է որտեղ հիմա գտնվում է Ռոբերտ Քոչարյանի հարևանությամբ երևի հարևան խցիկներն էլի իսկ պարոն Գրիգորյան ես կներողություն եմ խնդրում մի հատ ես նյութ էի գրել հենց անձամբ Ռոբերտ Քոչարյանին
որ միգուցե հիմա կհասկանաս էլի բանտը ինչ է, արդեն քանի ամիս է, քանի օրով, ժամով դու դեղ ես, դու պատկերացնում ես ու թվարկում ես իմ թվարկած տարիների ամիսներ, օրեր, ժամեր, որ հիմա կարծեմ կհասկանաս էլի, դա ինչ ես արի, խիզախություն կձեռք բերես, կհայտարարես, որ այդ որոշումը, որ ես կայացրել եմ, սխալ է եղել օրեկի, որ այսքան մարդ 17 հոգի մահացել են այդ անձանցից, որ հələ 25-ներն այդ շեմին էին կանգնած։ Կարող եք ասել, դուք ինչ մարդ մտակ, որպես ինչ մարդ մտակ, բանտ ու ինչ մարդ դուրս եկաք այնտեղից։ Ուրեմն կարելի ասել այդ երիտասարդ Ստեփանը, ուղղակի գիտեք իշք այդ ժամանակին այդ որ ես դիմեցի այդ հանցագործություններին առաջուց գողություններ, sense ավազակություն եւ այլ երկիրը պատերազմի մեջ էր։ Աշխատանք չկար։ Փոքր ես երեխաներ ունեի։ Հարևան ունեմ, եթե իրան բախտ կվիճակվի, որ ես նյութը կլսի, ինքը կհասկանա։ Գալի կանգնում էր հացի խանութի մոտ, երկու հատ երեխա լիք ուներ։ Առանց հաց տուներ գնում։ Այդ տարիներն էր։ Որ ասում եմ սխալ ճանապարհ, մի հատ գողություն, երկու հատ գողություն ու եղավ են ինչ որի համար կյանքովս վճարեցի։ Այդ երիտասարդ Ստեփանը չկա։ Մահապարժի են դատապարտել, ինքը մահացել է։ Հիմա ձեր դեմը նստած է 57 տարեկան մեկ այլ Ստեփան Գրիգորյան։ 57 տարեկան Ստեփան Գրիգորյանը հավատում է Աստծուն եւ եթե այո, երբ այն սկսեց հավատալ։ Ուրեմն ես միշտ էլ հիմա էլ որ հիմա գնանք իմ տունը կտեսնեք Քրիստոսով խաչերը ես միշտ էլ իմ սենյակումս մոմեր էի վառում ամենասոր Աստված ասում է Աստված ջան սենց անիմաստ իմ կյանքը չավարտվի անիմաստ եմ որ ասում եմ մարդ անիմաստ կյանքը անիմաստ եմ որ ասում եմ տենց վթարներ էի ես որ տենում եմ ասում եմ անիմաստ ես կյանքը գոնե որ ասում եմ Ես սպասող կա, քո ընկերները, քո բարեկամները, լավ մարդիկ, լավ ընկերներ, լավ շրջապատ։ Դու այդ մարդկանց պետք ես, հիմա տես իմ քույրիկները, եղբայր, բան բոլոր են որ ասում եմ գժում են իմ մամա, որտեղ ես չեք պատկերացնի ինչ աղբեր են։ Իրոք ասա որ տեսնեք ապշեք, էլի, որ ոնց են ինձ սիրում։ Պարոն Գրիգորյան, իսկ ինչ խորհուրդ կտաք մարդկանց, որոնք ազատության արժեքը չեն գնահատում։ Ինչ կարող եք ասել։ Ուրեմն խորհուրդ չէ։ Ես ընդհանրապես կասեմ մինչև գիտեք ինչ կային որ ցանկալի էլի ես դա անգամ կխնդրեմ այն ամենավատ վիճակում է որ մարդ հիմա հայտնվի մարդ այդ շարժի գնալ եմ որ ասում եթե դնում ես կյանքդ նժարի վրա ինչ որ մի հատ $100 մեկից ինչ-որ շատ հեռախոս պետք է գողանաս փախնես կամ ինչ-որ $100 ու դնում ես նժարին 4-5 տարի, եթե ոչ ավել, կալանք չարժի։ Պետք է չանեն։ Հասկանալի է։ Պարոն Գրիգորյան, ես տեղյակ եմ, որ դուք պատրաստում եք նաև ու ցանկանում եք գնալ կառավարություն, հանդիպել Նիկոլ Փաշինյանին եւ շնորհակալություն։ Այո։ Ուրեմն ես ուզում եմ անպայման հանդիպեմ պարոն Փաշինյանի հետ, մեր վարչապետի հետ։ Իմ չեք պատկերացնում այդ բառը ոնց ասեմ, խորին շնորհակալությունը հայտնել իրան ասելով իր ղեկավարությամբ այն մարդկանց մեր այն զգալի մեր ժողովրդի 90%-ին կարելի է ասենց ասել շնորհակալություն եմ ուզում հայտնեմ, որ այս հեղափոխությունը եղավ։ Ճորտատիրական ժամանակաշրջանը մահացավ։ Եվ մենք ցմաներս, ցմադատապարտյալներս կարողացանք որ ասում ազատվել, չմահանալ դժոխքում։ Շնորհակալ եմ, որ մեր հրավերը ընդունեցիք։ Ես էլ եմ շնորհակալ։
Սիրելի հայրենակիցներ, 2020 թվականին լրանում է Հայաստանի եւ Թուրքիայի սահմանը որոշող Վիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը։ Այդ առիթով Modus Vivendi կենտրոնը եւ Lyon տպագրատունը հրատարակել են պատի եռածալ օրացույց իրավարար վճռի քարտեզով։ Օրացույցերը վաճառվում են համապատասխան ծրարների մեջ։ Այն կարող եք ձեռք բերել ինչպես Երևանում, այնպես էլ այստեղ Գլենդելում գործող հայկական Ապրիլ եւ Սարդարապատ գրախանութներում։ Մեծածախ գնումների համար զանգահարեք երևացող հեռախոսահամարներով եւ ամենակարևորը վաճառքից ստացված ողջ հասույթը կհատկացվի Միացյալ Նահանգների կողմից Հայաստանի Հանրապետության ճանաչման 100-ամյակի փաստաթղթերի ժողովածուի տպագրությանը։ Այդ թալանի վերադարձը չի կարող լինել պետության գլխավոր խնդիր։ Ոսկորի պես կոկորտներին կանգնելու է, չեմ թույլ տալու։ Սերժ Սարգսյանը 2008 թվականին զավթել է իշխանությունը, իսկ Ռոբերտ Քոչարյանը դրան նպաստել է։ Սերժ Սարգսյանի ագահությունը, իր առավելապաշտությունը բերեցին Հայաստանում հեղափոխության։ Իշխանությունը սա էր ուզում, ընդդիմությունը նա էր ասում։ Երկուսն էլ գլուխները պատով են տվել։